Բարի օր, դուք դիտում եք լրաբերը, թողարկումը սկսում ենք արտակարգ լուրով։ Երևանում բախվել են Nissan, Tidan և Chevrolet կամ Exo, Շիրակ և Արարատյան փողոցների խաչմերուկում են բախվել, վնասվել են նաև կայանված երկու Mercedes Magnus-ի մեքենաները, վարորդներից մեկը տեղում մահացել է, մյուս վարորդին շտաբ բուժօգնությունը տեղում է օգնություն ցուցաբերել։ Հայաստանի Հանրապետության քաղաքացու կենսաչափական նույնականացման նոր քարտ է թողարկվել, ահա այս տեսքով է։ Ներքին գործերի նախարարությունից հայտնում են, որ այն նորագույն անվտանգային պաշտպանիչներով է և հատուկ մշակված դիզայնով։ Ակնհայտ է, որ վերևից Սահմանադրական դատարանին հանձնարարություն է իջեցվել շարժվել գործող կառավարչի քաղաքական որոշումներով և դրանց համարժեք վճիռներ կայացնել։ Եզրակացնում է փորձագետ պատգամավոր Տիգրան Աբրահամյանը։ Սահմանադրական դատարանում ընտրությունների հետ կապված գործ է քննվում, իսկ իշխող ուժը արդեն ընտրում է նոր խորհրդարանի նախագահի և փոխխոսնակների թեկնածուներին։ Իշխանությունը ուզուրպացրել է ողջ համակարգը, գործընթացները տեղափոխելով իրավունքի ոչնչացման դաշտ։ Եզրափակում է փորձագետը։ Տարեցկզբից Հայաստանի այցելել Ադրբեջանի ավելի քան 40 քաղաքացի, դրա մասին հայտնել են ազգային անվտանգության ծառայությունից ի պատասխան Նյուզեեմի հարցման։ Թուրքիայի 8179 քաղաքացի է այս 6 ամսվա ընթացքում եկել մեր երկիր։ Միևնույն ժամանակ այն հարցին, թե ազգությամբ ադրբեջանցի և թուրք քանի անձ է այցելել Հայաստան, գերատեսչությունից հայտնել են, որ սահմանահատող անձանց ազգության վերաբերյալ տեղեկություն առկա չէ։ Երևանի թիվ 155 հիմնական դպրոցում անցկացվել է ֆիզիկա առարկայի ընդունելության պետական քննություն, 103 դիմորդից 4-ը չի ներկայացել քննությանը, դեռևս ձմռան է հանձնած քննություններից հետո դիմորդները ավելի վստահ են իրենց գիտելիքների հարցում։ Հանձնաժողովի նախագահ Ցողիկ Մխիթարյանի խոսքով արտառոց որևէ բան կամ դիմորդի կողմից արգելված միջոցների օգտագործման դեպքեր չեն արձանագրվել։ Իդեպ այսօր նաև 190 դպրոցում ավարտվել են հայոց պատմություն առարկայի քննությունները, որով և ընդունելության քննություններ 2026-ը եզրափակվել է։ Երեխաները դառնում են ավելի ինքնավստահ, սկսած ձևաթուղթը լրացնելուց, սկսած իրենց գիտելիքները հստակ վստահ արտահայտելուց, որովհետև երբ որ ունեն ընդամենը մեկ հնարավորություն, շատ խառնվում են, շատ տագնապած են։ Եվ իսկապես փորձը ցույց է տալիս, փետրվար ամսին մենք շատ ավելի խուճապի մատնված, շփոթված դիմորդներ ենք ունենում, քան այս ընթացքում։ Եվ երկրորդը տալիս է մի հնարավորություն, որ դիմորդը հնարավորություն ունի լավ գնահատականը պահպանելու և փետրվարից հետո այլևս չպարապելու, հանգստանալու կամ առնվազն կենտրոնանալու այն մյուս առարկայի պարապմունքների վրա, որը որ լավ չի հանձնել կամ ուղղակի չի հանձնել։ Լրաբեր միջազգային։ Վենեսուելայում ավերիչ երկրաշարժից հետո տասնյակ բնակիչներ սպասում են վերաբնակեցման։ Նրանց տները լիովին ավերվել են, իսկ փլատակներում դեռևս զոհերի մարմիններ են մնում։ Մենք պետք է հեռանանք այստեղից, արդեն ուժեղ հոտ է տարածվում։ Այնտեղ այս պահին փորձում են փլատակներից դուրս բերել երեխաներին։ Մի հայր սպասում է հարազատների գալուն, որ օգնեն դուրս բերել իր երեխային, պատմել է տեղի բնակիչներից մեկը։ Այս երկրաշարժի հետևանքով զոհերի թիվը հասել է 1719-ի, ազգային ժողովի նախագահ Խորխե Ռոդրիգեսը հայտնել է, որ վիրավորվել է ավելի քան 5000 մարդ։
Ամերիկայի Միացյալ Նահանգների Կենտուկի եւ Ինդիանա նահանգներում հզոր ջրհեղեղներ են։ Հորդարատ անձրևների հետևանքով առաջացած ջրի հզոր հոսանքները քշում են մեքենաներ, բնակելի տներ եւ անգամ սառնարաններ։ Տարերքը զգալի վնասներ է հասցրել բնակավայրերին, փրկարարծարայությունները շարունակում են աշխատել արտակարգ ռեժիմով։ Մոնակոյում մահափորձ է տեղի ունեցել ուկրաինացի գործարար Վադիմ Երմոլաևի դեմ։ Նախնական տվյալներով անհայտ անձը շենքի մուտքի մոտ թողել է ինքնաշեն պայթուցիկ սարքով պայուսակ ու դիմել փախուստի։ Պայթյունի հետևանքով տուժել է 3 մարդ, ինքը Երմոլաևը, մի կին եւ դեռահաս։ Մեծահասակները գտնվում են ծայրահեղ ծանր վիճակում, նախնական տվյալներով զոհեր չկան։ Լրաբեր սպորտ։ Ֆուտբոլի աշխարհի առաջնության 1/16-րդ եզրափակում սենսացիա գրանցվեց Պարագվայի հավաքականը հիմնական եւ լրացուցիչ ժամանակներում 1-1 հաշվով ավարտելով հանդիպումը հետխաղյա 11 մետրանոց հարվածաշարում 4-3 հաշվով պարտության մատնեց Գերմանիայի ընտրանուն։ Հանդիպան հաշիվը բացվեց առաջին խաղակեսի վերջնամասում 42-րդ րոպեին, երբ աչքի ընկավ պարագվայցի Խուլիո Էնսիսոն։ Գերմանացիներին հաջողվեց վերականգնել հավասարությունը երկրորդ խաղակեսի սկզբում 54-րդ րոպեին գոլի հեղինակ դարձավ Կայ Հավերտը։ Խաղի հիմնական եւ լրացուցիչ ժամանակներում այլևս գոլեր չգրանցվեցին եւ հաղթողին որոշելու համար նշանակվեց 11 մետրանոց հարվածաշար։ Այսպիսով Պարագվայի ազգային հավաքականը սենսացիոն կերպով դուրս եկավ 1/8 եզրափակիչ, որտեղ մցելու է Ֆրանսիա-Շվեդիա զույգի հաղթողի հետ, իսկ Բունդես թիմը հրաժեշտ է տալիս մունդիալին։ Բրազիլիայի հավաքականը ծանր պայքարում 2-1 հաշվով պայքարից դուրս թողեց Ճապոնիայի ընտրանուն։ Խաղի հաշիվը 29-րդ րոպեին բացեցին ճապոնացիները, աչքի ընկավ Կայիշու Սանոն, առաջ մղելով Ասիայի ներկայացուցիչներին։ Բրազիլիան կարողացավ վերականգնել հավասարությունը երկրորդ խաղակեսում 56-րդ րոպեին Գաբրիել Մագլայեսի փոխանցումից հետո գոլի հեղինակ դարձավ Կարլոս Կազեմիրոն։ Թվում էր խաղը կտեղափոխվի լրացուցիչ ժամանակ, սակայն ավելացված 5-րդ րոպեին Գաբրիել Մարտինելին խփեց պենտակամպիոնների հաղթական գնդակը։ Այս դժվարին հաղթանակի շնորհիվ Բրազիլիայի ազգային հավաքականը նվաճեց 1/8 եզրափակչի ուղեգիր, որտեղ մրցելու է Կոտ դ'Իվուար Նորվեգիա զույգի հաղթողի հետ։ Հարավային Կորեայում խստացրել են անվտանգության միջոցառումները ազգային հավաքականի հայրենիք վերադառնալու կապակցությամբ, այս մասին հայտնում է Daily Mail-ը։ Կորեացիները լքել են աշխարհի առաջնությունը խմբային փուլի արդյունքներով, նրանք 3 տուրում վաստակել են ընդամենը 3 միավոր եւ խմբում գրավելով երրորդ տեղը չեն կարողացել նվաճել փլեյ-օֆի ուղեգիր։ Այս ձախողումից հետո թիմի գլխավոր մարզիչ Հոն Մյոն Բոն հրաժարական է տվել։ Հավաքականի անվտանգությունն ապահովելու նպատակով օդանավակայան է ուղարկվել 160 ոստիկան, ինչպես նաեւ ներգրավվել է հատուկ պահպանության 25 աշխատակից։ Անվտանգության նման աննախադեպ միջոցառումներ ձեռնարկվել են Հոն Մյոն Բոյի հասցեին հնչած սպառնալիքների պատճառով։ Անհայտ անձին սպառնացել են հաշվեհարդար տեսնել մասնագետի հետ Հարավային Կորեա վերադառնալուց հետո։ Անգլիական Մանչեսթեր Սիթին պաշտոնապես հայտարարել է Էնցո Մարեսկայի թիմի գլխավոր մարզչի պաշտոնում նշանակելու մասին։ 46-ամյա իտալացի մասնագետի հետ պայմանագիրը նախատեսված է մինչև 2028-29 մրցաշրջանի ավարտը։ Այս պաշտոնում Մարեսկան փոխարինել է Խոսեփ Գվարդիոլային։ Մարեսկան նախկինում եղել է Մանչեսթեր Սիթիի երիտասարդական թիմի գլխավոր մարզիչը, իսկ ավելի ուշ աշխատել է որպես Գվարդիոլայի օգնական։ Նա գլխավորել է նաև Պարման, Լեսթերը եւ Չելսին, որտեղից հեռացել է հունվարին։ Լրաբերի ռեպորտաժները եւ այն ամենը, որ դուրս է մնացել մեր լրահոսից, կարող է հոսել ձեր դիվայսներով, միացեք լրաբերի տելեգրամյան ալիքին հղումը էկրանին է։ Տելեգրամ մեր ալիքում ձևաչափը այնպիսին է, որ օպերատիվորեն կարողանանք տեղեկանալ նվազագույն ժամանակ ու ջանք ներտնելով։ Սա լրաբերն է, շնորհակալություն, որ դիտում եք։ Լրաբերի հաջորդ թողարկումը ժամը 16-ին է, այդ ժամին ստուդիայում կաշխատի Գոհար Սրապիոնյանը, իսկ մեր հաջորդ հանդիպումը ժամը 20-ին է։ Առայժմ։ Մեր ձեռքը իրադարձությունների զարկերակին է, մեր սիրտը բաբախում է հայերեն։ Սա լրաբերն է, ես Գայանե Սարգսյանն եմ։ Եթե ուզում եք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, հղումը էկրանին է։ Ձեր գեղեցկությունը մեր մասնագիտությունն է։ Տոմա գեղեցկության սրահ։